Մեր տաղավարում հյուրընկալել ենք միջազգայնագետ Արարատ Կոստանյանին։ Շնորհակալություն նախ մեր հրավեր ընդունելու համար, պարոն Կոստանյան։ Կուզեի նախ խոսենք Բրյուսելում կայացած Հայաստան-Ադրբեջան հանդիպումից։ Դրա մասին շատ խոսվեց իհարկե, բայց ձեր տպավորությունները այդ հանդիպումից նախ կուզեի իմանալ, հետո ավելի կոնկրետ հարցեր կուղեմ։ Իհարկե, այստեղ առաջին տպավորությունը այն է, որ երկու կողմը, թե այսօրվա Հայաստանի իշխանությունները եւ թե Ադրբեջանի ուրեմն իշխանությունը, փորձում են եւ Եվրոպայի գլխավորությամբ իհարկե արևմուտքի փորձում են առիթը օգտագործելով Ռուսաստանի զբաղվածությունը օգտագործելով Ուկրաինայի ճգնաժամում սեպարատ այսպես բանակցությունների գնալ եւ համացանության կալ խաղաղություն կնքելու եւ այլն եւ հրաժարում մեր կողմից ուրեմն Արցախի ինքնորոշման իրավունքից եւ ներգայացնել Եվրոպայի կողմից որպես արցախցիները էթնիկ ինչ որ ժողովուրդ, որոնք այնտեղ պետք է անվտանգ ապրեն, դա հայտարարություն է, դա ոչ թե միայն հայտարարություն է, այլ մեր իրավունքների ոտնահարում է։ Եվ ներողություն եմ խնդրում, Նիկոլ Փաշինյանը երեք ազգային ժողովում հայտարարեց, որ դա Շարլ Միշելի ձևակերպումներն են եւ դա համաձայնեցված չի եղել կոնկրետ իրենց հետ։ Դուք ինչ եք կարծում, այդպես հնարավոր է, թե այսպես դա ես չեմ կարծում լուրջ քաղաքական գործիչի եւ ղեկավարի խոսք պետք է լինի, որովհետեւ եվրոպական կողմն է, չէ՞, Միշելն է, չէ՞, հրավիրողը, ուրեմն այս երկու ղեկավարներին, եւ հանդիպումից հետո ինքը կատարում է press statement եւ հրապարակվում է դա, ինչպես կարելի, այսին դա դրամապանությունից նույնիսկ դուրս է, դա լուրջ եվրոպական գարույց է, դա Հայաստանի քրութիտ չէ գուսակցությունների միջև կամ որոշ գուսակցական ղեկավարների միջև, կներեք այդ բարակաբակցությունը օգտագործելու համար, բայց այդպիսի անձին պետք է այսպիսի երևի պատասխան տալ։ Իհարկե դա դրամապանությունից դուրս է, եւ այսին այս հայտարարությունը լիներ թե չլիներ, մեզ համար շատ հստակ է այսօր իշխանության ղեկին գտնվող այդ խմբակին, թե ինչպես են նրանք դրամատրվում, ուրեմն Արցախի հարցին, եւ նրանց համար սա շատ հստակ է, որ նրանք համարում են Արցախը իրենց համար բեր է, եւ պետք է օր առաջ այդ պատասխանատվությունից ազատվել, եւ ահա նրանք առաջ են քաշում իհարկե արևմուտքի գլխավորությամբ, որ Արցախին կտրվի ինչ որ անվտանգային այսպես կարգավիճակ, դա գիտեք դրամաբանությունից դուրս է, դա հայտարարություն է, այդ ժողովուրդը գադարել է հանրաքվե եւ այդ ժողովուրդը ստեղծել է Արցախի հանրապետություն, եւ մենք եկող իշխանությունները նույնպես պետք է այդ քայլերով խոսեն արդակին աշխարհի հետ, դա ուզում է լինի Եվրոպան, Եվրոխորհուրդը, դա ուզում է լինի, չգիտեմ, Միացյալ Նահանգներից ինչ որ ներգայացություն կամ պատվիրակություն, այսինքն դա պետք է լինի համայն հայության հստակ թիրք։ Իսկ սա հենց այն նշաձողի իջեցումն է ձեզ։ Այո, դա հստակ, ուրեմն Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն էր, որ մեզանից բանջում են նշաձողի, ուրեմն իջեցում, սա շատ հստակորեն այդ նշաձողի իջեցումն է, եւ դա նորություն չէ, այսինքն մեր քաղաքական գործիչների, մեր մասնագետների, որոնք զբաղվում են այս հարցով, ես Սուրբ Ղարաբաղի հարցով զբաղվող անձ չեմ, այսինքն այդ բանակցություններին եւ այլն այդքան տեղյակ չեմ, ավելի ստուգ չեմ կարող նշել, բայց գիտեմ, ինչ որ անհրաժեշտ է ինձ համար իմանալու, որ արևմուտքը այստեղ չունի Արցախի ինքնորոշումը պաշտպանելու խնդիր, ընդհակառակը նա ցանկանում է, որ հարցը շատ արագ լուծվի Թուրքիայի հետ մասնավորապես, եւ այս ճանապարհները բացվեն, այստեղ կոնֆլիկտ չլինի, որպեսի նախ այստեղ թերագադարություն ունենա ավելի շատ Թուրքիան, որը դաշնակից է արևմուտքին եւ ՆԱՏՕ-ի ուրեմն կարեւոր երկրներից մեկն է, եւ երկրորդը նրանք կարողանան դուրս շպրտել Ռուսաստանը այս տարածաշրջանից, այսինքն այս է միջազգային հարաբերություններում երկու բևեռների ուրեմն մրցակցության դրդապատճառները։ Նորություն, բայց իշխանական եւ լրատվամիջոցները եւ շրջանակները իրենց այսպես պաշտպանող քաղաքական ուժերը պնդում են, որ այս ամենը ճիշտ հակառակը ռուս-թուրքական դաշինքն է այս ամենը անում, նշաձողը իջեցնելու հետ կապված պարտադրանքը ռուս-թուրքական դաշինքն է, իրենց ձևակերպումն եմ ասում, ոչ իմ։ Այստեղ դուք տեսնում եք ճշմարտության հատիկ։ Իհարկե չեմ տեսնում, որովհետև նախ եւ առաջ
Եթե այդպես լիներ, այսօր գոյություն չեր ունենա խաղաղ զորքեր Արցախում։ Այսինքն, այսօր մենք պետք է հստակորեն նշենք, սա ոչ թե պրոռուսական կամ ռուսամետ կեցվածք է, մենք պետք է լինենք իրադես։ Եթե չլիներ այդ խաղաղ ուժերի մուտքը Արցախ, այսօր Արցախը գոյություն չեր ունենա ամբողջությամբ։ Երկրորդ, մի քանի անգամ նշվեց, չէ՞, Ռուսաստանի պաշտոնապես եւ Ռուսաստանի նախագահի կողմից պատերազմը կանգնացնելու այդ հայտարարությունները, որը մեր իշխանությունների կողմից մերժվեցին։ Այնպես որ այստեղ հստակ է եւ Ռուսաստանը շատ հստակ գիտակցում է եւ իմանում է, եթե նա գործրեց Հայաստանը, եթե համեմատենք այդպեսով, նա կգործնի անթերկովկասը, որովհետև նա ինչքան էլ ուրեմն այսպես լիբերալ հոսանքներ կան Ռուսաստանում, որոնք ճատագով են Ադրբեջանի հետ ավելի սերտ հարաբերություններ հաստատել, բայց նրանք Ռուսաստանը ամբողջությամբ, նրանք շատ լավ գիտակցում են, որ Ադրբեջանը ունի հստակ պրոթուրքական կողմնորոշում եւ նա իր արտաքին քաղաքականությունը այս տարածաշրջանում վարում է վարում է Թուրքիայի թրթումով։ Նա երբեք չի թեքվելու դեպի ռուսական կողմ եւ նա մնալու է ուրեմն թուրքական ցիրիններ, որովհետեւ թե Ադրբեջանի համար, թե Թուրքիայի համար շահավետ է, որ ուրեմն Հայաստանի հարավից ուրեմն ճանապարհ դրվի իրենց, որպեսզի կարողանան իրենք այդ փանթուրանիզմի, փանթուրանական ճանապարհը մինչև գետրոնական Ասիա հասցնել։ Այսուն այ պատերազմը կանգնեցնելուց խոսեցիք, այդ թեզը եւս իշխանական շրջանակները տարածում են, որ Նիկոլ Փաշինյանը չէր կարող կանգնեցնել պատերազմը, քանի որ ամեն ինչի սկզբան է որոշված էր, Պուտինն էր որոշել, Ռուսաստանում էին որոշել, որ պետք է պատերազմը այսպիսի ելք ունենա, ով էլ լիներ, այսպես էր լինելու։ Այս մասին ես ուրեմն դրա պատասխանը տամ, այսպես գետնի վրա ռեալ քարորիա ուրեմն պատերազմը, ինչպես այդ իշխանություններին ուրեմն կարողացան այդ իշխանությունները այդ պատերազմը չտարածել, լայնածավալ վերածել, լայնածավալ պատերազմի չգնալ արգածախնդրության եւ կարողացան կանգնեցնել, եւ մենք այդպիսի մեծ կորուստներ չենք ունեցել։ Հիմա իրենց հայտարարությունները պատերազմի ժամանակ հակարակներ հուշում, հաղթելու ենք, գնում ենք, վճռական ենք, այսինքն փաստերը արդեն շատ հստակ են եւ չեր մատուցվում մեզ ժողովրդին համայնահայության իրականությունը։ Սա շատ հստակ է, այսինքն որ իրենց բնդումները իրականության հետ այդքան էլ կապ չունեն։ Այդուհանդերձ իրենց բնդումները իրենք կարողանում են շատ լայն շրջանակով տարածել, այսպես տեղեկատվական, եթե ճակերտներում ասենք, տեղեկատվական պատերազմում ինչ որ չափով նաև հաղթող դուրս գալ եւ այդ ինֆորմացիան ժողովրդի մոտ տարածվում է։ Բայց մի հարց ունեմ ձեզ այստեղ կապված աշխարհակաղակական կենտրոնների հետ, ինչպես եք համարում, այստեղ Նիկոլ Փաշինյանը փորձում է դեպի արևմուտք տանել երկիրը, այսպես ասած Ռուսաստանի կողմից թեքվել դեպի արևմուտք, թե սա ուրիշ խաղ է։ Ուրեմն տեսեք, իմ կարծիքով սա իմ զուտ մասնագիտական կարծիքն է, որ եւ իհարկե եթե տարիներ առաջ Նիկոլ Փաշինյանի մի քանի հոդվածներ եթե մարդ կարդացած լինի, դա հստակորեն նա նշում էր, չէ՞, մեղրին չպետք է լինի ռուսներին կամ չինացներին, եթե այդպես է պետք է ուրեմն ինչի չլինի թուրքերին եւ ամերիկացներին, ուրեմն իրենց հոգեբանությամբ սա մեղադրանք չէ, սա ինչ որ իմ կողմից այսպես վիրավորանք չէ, բայց այս մարդիկ ունեն այսպիսի կողմնորոշում, նրանք արևմտամետ են, ծայրահեղ նեոլիբերալ, եւ սա երևում է այս վերջին օրերի ուրեմն Հայաստան ժամանած հագա ծայրահեղ հագա ռուսական երկրների նախագահաների եւ պաշտոնյաների, որոնք ժամանում են այստեղ, նրանց ուրեմն թիրքորոշումը եւ նրանց շրջապատող ուրեմն մարդկանց թիրքորոշումը Ուկրաինայի պատերազմում շատ հստակ է, որ պրոուկրաինական է, այնպես որ սա պրոարևմտյան պրոյեկտ էր, ինչ տեղի ունեցավ 2018-ին, սա բարացի գունավոր հեղափոխության հայկական վերսիան էր, եւ դա նպատակը, ինչպես որ նշեցի, հաշտության գնալով Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ ռուսական ռազմավազան եւ ռուսական ազդեցությունը հանելն է այս տարածաշրջանի Հայաստանից, այսինքն այս տարածաշրջանից, եթե կա այսպես համարենք հաշտություն Թուրքիայի հետ, ապա ինչ է անում այստեղ ռուսական ռազմավազան, չէ՞։ Ուրեմն հիմա իրենք այսպես ակտիվացել են, որովհետեւ իրենք համարում են, որ
Ռուսաստանը Ուկրաինայում դեր երկար ժամանակ է պատերազմելու եւ եւ դա փաստ է եւ այստեղ ահա առաքացված իրենք Եվրոպայի միջնորդության բրյուսելյան այցելություններով այստեղի միացյալ նահանգների ուրեմն դեսպանի հայտարարություններով եւ այլն փորձում են առաքացնել այդ հաշտության խաղաղության process-ը եւ նրանք հայտարարում են, չէ՞, սահմանների հարցը եւ այլն եւ այլն սահմանների ճշտումը եւ խաղաղության տարաշրջան կնքումը, այսինքն իրենք դա հայտարարում են, իրենք չեն թաքցնում իրեն ցանկությունները։ Եվ ինչ եք կարծում, այստեղ Ռուսաստանը իսկապես զբաղված լինելով ուկրաինական այս հակամարտությամբ ձեռքից բաց կթողնի այս ամբողջ իրադրությունը եւ այստեղ իրադրությունը կգնա այնպես, ինչպես Արմեցյան ուժերն են ուզում։ Տեսեք, Ռուսաստանը եթե նայենք այս վերջի տարիներին իր արտաքին քաղաքականությունը եւ իր ռազմական թերակատարությունը, լինի մասնավորապես մերձավոր արևելքում, Սիրիայում, Լիբիայում այդ արճակադումներին, որ ուրեմն ռուսական մեթոդը չի արձագանքում երկար ժամանակ, բայց երբ արձագանքում է, դա լինում է այսպես նոկաուտի, ուրեմն աստեցություն, եւ ես չեմ ցանկանա, որ այդպես լինի Հայաստանը, որովհետեւ դա ավելի բոլորս նոկաուտի կընդառնի։ Այո, մենք պետք է Ռուսաստանի հետ ընդդիմությունը, թե իշխանությունը, իհարկե չեմ կարծում, որ այդքան լավ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ զուտ որպես պարտնյոր, եթե հարկանք վայելում է Ռուսաստանի մոտ, չեմ կարծում, բայց ընդդիմությունը պետք է, ուրեմն, ավելի սերտ հարաբերություններ հաստատի Ռուսաստանի հետ այսօր, որ չլինի այդպիսի, ուրեմն, իրադարձություն, այսինքն մենք մեր դաշնակցի հետ պետք է հարաբերությունները ամրապնդենք հավասարը հավասարին, ինչքան է Ռուսաստանը լինի մեծ պետություն, Հայաստանը լինի փոքր պետություն, բայց ես կցանկանամ մեր դաշնակիցների հետ մենք լինենք հարկանքով եւ մեր փոխ հարաբերությունը լինի հարկանքի եւ իրապես դաշնակցության վրա հիմնված հարաբերություն, ինչպես օրինակ Սիրիայի եւ Ռուսաստանի հետ տեղի ունեցող հարաբերությունները։ Մենք պետք չէ անցնենք մեր կարմիր գծերը։ Գիտեք, այդ արևմտյան այսպես wishful, այսպես thinking կա, որ համոզում են ճշմարտաբար Հայաստանում որոշ, ուրեմն, հասարակական գազագերբությունների խոհակներով, որ հեսա 2-3 հորից Ռուսաստանը պարտվելու է, Ռուսաստանը փլուզվելու է եւ այլն։ Եվ այդ միսով մենք պետք է շատ զգոն լինենք, որովհետեւ մենք ենք պատասխանատուն այս ինչ որ կատարվում է ամբողջությամբ մեր երկրում, եւ մենք չպետք է թրթենք մեր ճաշնակիցներին, որովհետեւ նրանք դիմեն այդպիսի քայլերին։ Եվ վերջին հարցը թերևս, այ վերջում լավ խոսք ասացիք, մենք ենք պատասխանատու։ Շատերը տարածում են, մենք թույլ ենք, մենք պարտված ենք, մենք ոչինչ չենք որոշում, մեր փոխարեն որոշում են աշխարհակաղակական տարբեր կենտրոններում, եւ ով է լինի, միևնույնը նույնն է լինելու անկախնանից մեր երկիրը ով է ղեկավարում։ Այդպես է թե ոչ, վերջին հակիրճ հնարավորինս պատասխանեք, մեր ժամանակը սպառվում է։ Գիտեք, իհարկե այստեղ գա այդ ռեալ իրականությունը, որ մենք փոքր պետություն ենք կամ մյուս պետությունները մեծ են, իհարկե մենք ունենք կարմիր գծեր, որ իրադեսորեն մենք չենք կարող, այսինքն շրջանցել, չէ՞, սա փաստ է, բայց ուրեմն ավարտեմ խոսքս Չինաստանի նախագահ Սի Ջինփինգի հայտնի խոսքը, որ յուրաքանչյուր երկիր ինքը ներգրավում է ինքն իրեն ոչ թե մեծ կամ փոքր լինելով, այլ ինչ է կարողանում անել եւ ինչ է ինքը ներգրավում։ Հիմա որոշումը Հայաստանը կատարում է Հայաստանի եւ Արցախի հանդեպ իր ստորագրությամբ, այո, լինում են աշխարհում ճնշումներ որոշ փոքր երկրների հանդեպ, դա ուրեմն բնական երևույթ է, բայց մենք ոնց ենք դրան արձագանքում, մենք ինչպես ենք կարողանում խաղալ միջազգային խաղը, դա մեր քելքից է եւ մեր վճակայունից է գախված։ Եթե մեծ պետությունները, մենք կարիք ունենք մեծ պետություններին, մեծ պետություններն էլ կարիք ունեն փոքր պետություններ, եւ այդ կոմպլեքսից մենք պետք է դուրս գանք, որ մենք ոչ մի բան չենք կարողանում։ Մենք պետք է շարժվենք մեր ազգային շահերից եւ իշխանության վերել այնպիսի մարդկանց, որոնք կարող են այս խնդիրը լուծել ազգային համահայկական շահերից ելնելով։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ձեր հեռուստադիտողներ, հիշեցնեմ, մենք գտնվում ենք Ֆրանսիայի հրապարակում, մեր տաղավարում հյուրընկալել ենք միջազգային ագետ Արարատ Կոստանյանին։